Ողջույն սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ։ Եթերում Գործարար հոգեբանություն հաղորդաշարն է, ձեզ հետ Աշխեն Մկոյանն է, Հարմոնիա կենտրոնի ղեկավարը։ Այսօր զրուցելու ենք միասին բիզնեսի արդյունավետության մեկ այլ կարևոր գործոնի մասին, եւ տաղավարում արդեն ինձ սպասում է իմ հյուրը։ Զրուցելու եմ այս թեմայի շուրջ Դավիթ Մկոյանի հետ, Էլիտ Պլազա բիզնես կենտրոնի գլխավոր տնօրեն, Էլիտ գրուպի տնօրեն, Մանթաշով Գործարարների ակումբի համահիմնադիր։ Ողջույն Դավիթ, շնորհակալություն։ Շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Քեզ շնորհակալություն։ Կարծում եմ թիմի մոտիվացիան այն կարևորագույն հարցերից է, որ յուրաքանչյուր ղեկավար իր կառավարման, այսպես ասած, ժամանակաշրջանում վաղ թե ուշ պետք է անդրադառնա։ Ձեր դեպքում, որպես բավական երկար ժամանակվա փորձառություն ունեցող ղեկավարի, սկսենք նրանից, թե նախ ղեկավարը ինչու է ուզում մոտիվացնել, արդյոք անհրաժեշտ է մոտիվացնել թիմին, թե ոչ, որովհետև կարծում եմ յուրաքանչյուր ինչպեսի համար մենք նախ պետք է հասկանանք ինչուն, որպեսզի հետո նաև հասկանանք քայլերը դրանք։ Կուզեմ ձեր տեսակետը լսել այդ հարցի շուրջ։ Շատ համաձայն եմ, Աշխեն ջան։ Տեսեք, սկզբից սկսենք հերվից, եթե նայենք, շատերս լսած կլինենք տարբեր ղեկավարներից, որ աշխատողները մոտիվացված չեն, արդյունավետ չեն աշխատում, և ոմանց կթվար, թե դա լոկհայկական խնդիր է, բայց մի քանի թիվ ասեմ, թե անգլիական, թե ամերիկյան համալսարանների հետազոտությունների հետ համաձայն, աշխատողների 50-55% մոտիվացված չի աշխատավայրում, այսինքն դա սկսենք նայած, որ դա հայկական խնդիր չէ, դա գլոբալ խնդիր է, այո, ղեկավարները առնչվում են դրա հետ կապված, էլի ըստ այդ նույն հետազոտությունների ցույց են տալիս, որ քիչ մոտիվացված կամ չմոտիվացված աշխատողները բերում է աշխատողների փոփոխության, աշխատողները ավելի կարճ են մնում, աշխատողները արդյունավետ չեն աշխատում, ավելի շատ են վերցնում սիկլիվ, ավելի շատ են դիմում, այսինքն, այսպես ասած, բժշկի թղթով ավելի շատ են բացակայում աշխատավայրում, ավելի շատ են կոնֆլիկտներ աշխատավայրում, ու նաև նայենք եթե ֆինանսական թվերին, ինչքան ավելի քիչ են մոտիվացված, այդքան ավելի քիչ է կազմակերպության շահույթը։ Բայց սրանք, որ ասեցի, սրանք ստիս ավելի շատ երկրորդային հետևանքներն են, այսինքն անդրադառնալով քո հարցին, թե իսկ ինչու ենք ուզում մոտիվացնենք, այսինքն այս գործունները, որոնք որ նշեցի, դրանք ավելի արդյունքն են։ Իմ համար ես մի պահի եկա, որ գիտակցեցի, որ աշխատողների մոտիվացման կարևորագույն ինչու, դա նաև որպեսի բոլոր շահառուները լինեն երջանիկ, շահառուների մեջ մտնում է թե թիմակիցը աշխատողը, թե ղեկավարը, թե սեփականատերը, և թե ի վերջո նաև հաճախորդներ այդ ընկերության։ Եվ երբ որ սկսում ես ոնց որ այդ տեսանկյունից նայել, թե ինչ անես, որպեսզի այդ մարդիկ երջանիկ լինեն, որովհետև որպեսզի երջանիկ լինի քո հաճախորդը, պիտի երջանիկ լինի քո աշխատողը, չես կարող ունենաս դժբախտ աշխատողներ, բայց իրանցից պանջես, որպեսզի իրան կարողանան երջանիկ դարձնել քո հաճախորդին։ Եվ երբ որ սկսում ես այդ տեսանկյունից նայել, շատ հարցերի պատասխաններ ինքնըստինքյան սկսում են տրվել։ Այսինքն գլոբալ հաշվով հիմնական նպատակը երջանկությունն է, ես այդպես եմ, որը տանում է նաև արդեն արդյունքի արդյունավետության։ Այո, այսինքն եթե երջանիկ աշխատողը, ավելի քիչ հավանականությունը, որ դուրս կգա, ավելի քիչ հավանականությունը, որ կոնֆլիկտներ կլինեն կոլեկտիվում, ավելի մեծ հավանականությունը, որ քո հաճախորդները ավելի երջանիկ կլինեն, հետևաբար ավելի մեծ հավանականությունը, որ ավելի շատ շահույթ կստանաս։ Իդեպ, այդ ոլորտում կան պոզիտիվ հոգեբանները, այսպիսի շատ հետազոտություններ են անում երջանկության մակարդակը ինչպես է ազդում աշխատանքի արդյունավետության վրա, և կա այսպիսի թիվ 37% երջանիկ աշխատողները ավելի արդյունավետ են աշխատում, փորձերը տարբեր բնագավառում են արված, բժիշկների մոտ ինչքան է արդյունավետությունը նույնիսկ վաճառքների քանակի վրա է ազդում, կարելի ասել այդ նույն ստատիստիկան է, ինչ որ դուք եք վերում։ Լրիվ համաձայն եմ ստատիստիկայի հետ, բոլոր թվերը լրիվ համաձայն եմ։ Իսկ ինչ գործոններից է կախված ըստ ձեզ մոտիվացիան անձնակազմի։ Այ երբ որ արդեն գնում են գործոններին ու գործիքակազմին, այդտեղ ավելի շատ են բազմազանություն եւ մոտեցումները, ես հակված եմ հետեւյալ մոդելին նայելու։ Մի հատ ամերիկացի գործարար կա, որը նաեւ շոմենա, բարերարա, ֆիլանտրոպա, Մարկուս Լեմինոս, եթե ճիշտ եմ հիշում անազգանունը, ինքը 3 P-ի մոդել ունի, ասում է բիզնեսում կարևոր են 3 P-երը. P
people, process, product. Այսինքն աշխատողի մոտիվացիան դա կոմպոնենտն է ընդհանուր համակարգի մեջ, այսինքն եթե վերացենք ավելի հեշտ բարերի, դու չես կարող ունենալ շատ մոտիվացված աշխատող, եթե դու ունես շատ վատ product կամ ունես շատ վատ process-ներ. Մեր հայկական իրականության մեջ, իմ սուբյեկտիվ կարծիքով, process-ին սկսել ենք ուշադրություն դարձնել վերջի գուցե 10-ամյակում, մի շեշտադրում եղել լավ product-ի վրա կամ լավ թիմի վրա, բայց process-ների համակարգի տեսանկյունից շատ ավելի շատ անտեսվելա LM ասում սուբյեկտիվ կարծիքով, եւ եթե օրինակ դու ճունես հստակ գծված process-ներ, չկան հստակ բաժանված պատասխանատվության զոնաները, չգիտի ով ու՞մ է հաշվետու, չգիտի որոշակի առաջադրանք անելու համար իրան ինչ գործիք է կազմը, պետ որտեղից է պետ օգտվել, որտեղից վերսալ ինֆորմացիան, եւ այսօր դու չես կարող, նույնիսկ եթե աշխատողի սկզբանե մոտիվացված, չես կարող իրան շատ երկար մոտիվացված փես, եթե process-ները խիստ գծված չեն եւ ինքն անընդհատ բախվելա որոշակի խնդիրների, որոնք կարելի է խուսափել, եթե փորձում ես համակարգը մաքսիմալ գծես, մաքսիմալ բարձ եւ հասկանալի բոլորի համար։ Այի համար մոտիվացիան պետք է նայել այդ ընդհանուրի մեջ եւ իհարկե պետք է product-ը լավը լինի։ Դժվար է մոտիվացնել աշխատողին վաճառելով, ասենք, շատ վատ product կամ եթե ավելի վատ որոշ դեպքերում, եթե վերջակի խափություն ես անում դիմացինի վրա, դժվար է մոտիվացնել, այսինքն դժվար է մոտիվացնել լավ տիպի մարդկանց, կարող է ավելի արժե համակարգում մարդկանց էլ լինի մոտիվացնելը, բայց լավ աշխատողին լավ կադր մոտիվացնելու համար պիտի նաև ուշադրություն դարձնես product-ին եւ process-ին, թե ինչ համակարգի մեջ ես, ինչ համակարգի մեջ ես գցում։ Ուրեմն այստեղ կարևոր է նաև, որ աշխատակիցների արժեքային համակարգը համընկնի նաև ընկերության հիմնական արժեքային համակարգին։ Այո, իդեպ այդտեղ, այսինքն եթե գնանք, ավելի հետ գնանք, շատ կարևոր է փորձել մաքսիմալ սկզբանե ճիշտ տեխնացուների ընտրել, ճիշտ տեխնացուների տվյալ կազմակերպության եւ տվյալ հաստիքի համար։ Նախանցած տարի մենք գիրք է կարդում, շատ դուրս եկավ, գոչվում էր ոնց որ process պատվորա պերսոնալա, ու տարբեր գործիքա կազմերը տարբեր մոտեցումներ է բերում, ինչպես գնահատել պոտենցիալ տեխնացուին։ Գործիքները շատ էին, վստահեմ դու էլ, որ լինելով հոգեբան եւ մանավանդ էմոցիոնալ ինտելեկտի մասնագետ կիմանաս, բայց մի հատ միտք կա, որ շատ դուրս եկավ, ասում է, հիշեք, չկան վատ տեխնացուներ, կան ոչ համապատասխան հաստիկներ, այսինքն ոչ թե կարող է տեխնացուն վատը, այլ տեխնացուն կարող է չհամապատասխանի տվյալ կազմակերպության, տվյալ հաստիկի վրա։ Պայմանական եթե օրինակ բերենք, պատկերացրու, օրինակ շատ կրեատիվ անձնավորությունը դու չես բերես հաշվապակոս մոտ, շպրավալի կթանի էլի, կամ հակառակը շատ դին, շատ այնց քարակուսների մեջ գծված մարդուն չես ուզենա տանես որպես մարքեթինգ մենեջեր, այսինքն այդտեղ ստացված, եթե դու այդ ընտրությունը ես անում ոչ թե այդ տեխնացուն ավատը կամ ինքնավատ աշխատող, դու սխալ մարդու սխալ տեղում ես, տեղի համար ես ընդունել, այսինքն ավելի լավ է սկզբանե փորձել բերել մոտիկ արժե համակարգով տեխնացումները եւ ճիշտ տեղում տեղավորել եւ հստակ հասկանալ, եթե մարդը հիպերակտիվ է, բայց այն հաստիկը, որի համար դու վերցնում ես ավելի շատ նստակյաց, ապա այդ մարդը չի համապատասխանում, ու վստահած ոչ թե ինքնավատը, կամ եթե դու իրան վերցնես հետո բողոքես, ես ինչ վատ աշխատող ունեմ, ոչ թե ինքնավատը, այլ չի համապատասխանում տվյալ հասկին, եւ դու ի սկզբանե չպետքա ընդունեիր այդ մարդը, որտեղ ինքը չի համապատասխանում, ոչ թե ինքը վատ տեխնացու, այլ ինքը չի համապատասխանում, որտեվ եթե չի համապատասխանում, ինչքան ուզում ես մոտիվացրու, ինչքան ուզում ես բոնուս տու, ճիշտ KPI-ներ դիր, բայց չի ստացվի այդ համագործակցումը։ Այսինքն նաև այստեղ կարևոր է, որ եթե մենք անգամ եթե սխալ աշխատող ինչ սխալ տեղում ենք տեղավորել, ղեկավարի այդ նրբազգացությունը նրանում է, որ հասկանա, ճանաչի պոտենցիալը, ճիշտ տեսնի աշխատողին, որ կարողանա ճիշտ տեղում միանշանակ թե աշխատողի, եթե կան HR-ի, բայց նաև աշխատողի, նաև HR-ներ ոչ բոլոր տեղերում են կատարում Ամերիկան կամ դրսի HR-ի բոլոր ֆունկցիաները, շատ անգամ են անմիջական ղեկավարները եւ ղեկավարը պիտի կարողանա այդ ընդունակությունները ունենա։ Միջալոց ղեկավարը հետ կապված մի հատ էսպիսի մտքել եմ եզրահանգել, որ դու չես կարող աշխատողից պահանջել
ավելի շատ մոտիվացիա կամ նվիրվածություն, քան թե ունի ղեկավարը։ Այսինքն ղեկավարը դա կազմակերպության ոնց որ մաքսիմումն է, որին կարան մոտենան կամ չմոտենան աշխատակիցները։ Այսինքն եթե ղեկավարը գալիս ամբողջ օրը փնփնտում է գործից եւ այլնից կյանքից, օբյեկտիվ չի, որ ինքը ակնկալի կալի, որի աշխատողները լինեն շատ մոտիվացված կամ շատ նվիրված։ Այսինքն այդ առումով այդ հատկանիշների տեսանկյունից, հատկանիշները չեմ ասում ունակությունների, հատկանիշների տեսանկյունից ղեկավարը մաքսիմումն է։ Եվ առաջին հերթին նաև ղեկավար ինքը իրավարա պիտի աշխատի իր ունակությունների, իր բնավորության եւ նաեւ կարգ ու կանոնի հետ կապված։ Մի հատ բան էի ասում, մի բան էի հրապարակել, օրինակ նույն կարգապահության տեսանկյունից դու չես կարող աշխատակիցներից պահանջել չծխեն սենյակներում, եթե դու ինքը ծխում ես։ Կամ ես չեմ կարող պահանջեմ աշխատողներ դիմակ գրել, եթե ես ինքս չեմ կրում։ Երբ որ ես պահանջում եմ բոլորի դիմակ գրել, ես ինքս առաջին հերթին կրում եի դիմակ։ Ես չեմ կարող բոլորիս պահանջել, բայց ես որպես ղեկավար դիմակ չկրեմ, ասեմ, դես ղեկավարն եմ։ Կարող ոչ մեկը ձեն չաներ, բայց դա ճիշտ չէ լինի, ազիվ չէ լինի իմ նկատմամբ եւ աշխատողների նկատմամբ։ Այդ արդարության զգացումը, որ նաեւ հետո ստեղծվում է այդ օրինակով ընկերությունում, կարծում եմ այդ դե կարևորագույն դերերից է։ Իհարկե, օրինակ այդ արդարության հետ կապված ես սենսպեսի մի խոսք ունեմ, արդարությունը պիտի լինի ունիվերսալ բոլորի համար։ Արդեն անհատական մոտեցումները կարան տարբեր լինեն, մոտիվացիան կարա տարբեր լինի, բայց արդարությունը պիտի լինի ունիվերսալ բոլորի համար։ Չի կարա թեկուզ ղեկավարի նկատմամբ այլ կերպ լինել։ Ես չեմ կարող ինձանից քիչ ավելի պահանջեմ, քան ստա աշխատողից։ Հակառակը, որպես ղեկավար դու պարտավոր ես ավելի շատ անել, ավելի շատ աշխատել, քան ստա մյուսները, եւ մյուսները արդեն ինքնըստինքյան են ձգվելու։ Բացի դասական գործիքակազմից, լավագույն գործիքը դա քո վրայի օրինակն է։ Նույնքեր ոնց որ երեխաների դասերակության մեջ է, ինչքան ուզում ես ասա, լավագույնը դա քո օրինակն է։ Դու չես կարող երեխայից պահանջել, ասենք, քաղցր չուտել կամ չիպս չուտել, ֆրի չուտել, կոլա չխմել, եթե դու իրա ներկայացամ այդ ամեն ինչը անում ես։ Նույնքեր կազմակերպության մեջ լավագույն օրինակ եւ լավագույն մոտիվացիա դա ղեկավարն է, իր ավելաձևով, իր աշխատանքով, իր ամեն ինչով։ Այստեղ ուզում եմ, քանի որ ղեկավարի մասին խոսեցինք, ղեկավարի հմտությունները նաև, ու չեմ կարող երևի թե չանդրադառնալ էմոցիոնալ ինտելեկտին, որովհետև ինքը կարևորագույն է ստիզ հատկապես մոտիվացիայի հարցում, որովհետև ինչքան էլ մենք փորձենք ճանաչել անհատական մոտեցում ցույց տալ, շատ հաճախ կան ունիվերսալ մեթոդներ էմոցիաների հետ կապված, որոնք մարդկանց մոտիվացնում են։ Օրինակ, ընդունված կարծիքը, որ մի քիչ առաջ նշեցին, երջանիկ աշխատող ավելի լավ է աշխատում, ի հակադրում դրա կա այսպիսի մոտեցում, որ եթե մարդիկ ուրախ են, այսպես ասած մաքուր ուրախությունը, որպես այդպիսին մոտիվացնող չի արյուտես, որ ուրախության հետ մեկտեղ մեզ անհրաժեշտ է նաև այլ էմոցիա։ Քանի որ բոլորս գիտենք, այն ամենակարևոր ծրագրերից հետո, երբ թիմը շատ ոգևորված է, շատ երջանիկ է, որոշ ժամանակ ինչ որ աշխատունակության անկում ատեղի ունենում, դա հենց կապված է այդ երջանկության բարձր մակարդակի հետ, իսկ եթե մենք դրան գումարում ենք այդ դեպքում մի փոքր ագրեսիա, drive-ը տալիս, այսպես ասած, ու թիմը սկսում է ավելի ոգևորված աշխատել։ Այս տեսանկյունից օրինաչափություններ իրականում բավական շատ կան, ու ղեկավարի իմացությունը սրանք, նաև համ տեսնել, զգալ թիմի մտնոլորտը, մասնակիցներին առանձին-առանձին հասկանալ, նաև ինչու՞ չէ համապատասխան դրա որոշել իր կառավարման ոճը, իր ներգործությունը ինչպեսին պիտի լինի, ինչպես պետք է այդ ներքին կոմունիկացիան կառուցվի։ Այստեղ ձեր պրակտիկայում ինչպիսի օրինաչափություն կապ նկատել եք այս տեսանկյունից դուք, ու արդյոք դուք ինքներդ կիրառում եք։ Աշխան ջան, շատ համաձայն եմ, էմոցիոնալ ինտելեկտի հետ կապված ասեմ, որ այդ տերմինը ես առաջին անգամ հանդիպել եմ, երբ դեռևս ուսանում էի եւ ապրում էի Լոնդոնում։ Դա երևի թվականը, կարող չի հիշեմ, 11 կամ 12 թվականների բան եմ ասում, այնտեղ behavioral psychology-ի անցնում եւ դա ոնց որ պարտադիր մոդուլներից էր էմոցիոնալ ինտելեկտը։ Նույնիսկ փոքրիկ դակլադ ունեմ գրած Դեվիդ Գոլեմանի էմոցիոնալ ինտելեկտ գրքի վրա, որ ինչ կանով, որ հիշում եմ, 90-ականներին էինք առաջին անգամ գրել այդ գիրքը, բայց երկու այլ գիտնական մի հատ որոշակի հոդվածներ էին գրել, որ հիմա վրա ինքը վերցրել էր, մի քիչ վելուզել եւ արդեն պոպուլարիզացրել էր այդ տերմինը, ու այսօր արդեն բազմաթիվ գրքեր կարելի է հանդիպել մի 10-ատ այդ էմոցիոնալ ինտելեկտի, բայց ոնց որ այտենց հիմնադիրը երևի թե ինքն է, ճիշտ է, այն երկու գիտնականն են առաջին է գրել, բայց ինքն է դա հանրայնացնել եւ իր առական դասն ինքն է։
Այնպես որ շատ հետաքրքիր միանշանակ համաձայն էմոցիոնալ ինտելեկտի բաղադրիչները չափազանց կարևոր են, ցանկացած ղեկավար պիտի իմանա եւ փորձի զարգացնել իր կոմպետենցիաները։ Ասեմ, միայն գիտակցել եւ իմանալ ինչերից է բաղկացած, արդեն ահագին բան եւ շատ բաներ, որը ղեկավարը կարող է ինտուիտիվ կատարի, արդեն իրան ավելի ինկալելի է դարձնում։ Այս պետք է ուղղությամբ աշխատել եւ ելի այդ ուղղությամբ վերջերս եկել են մտքին, որ էմոցիոնալ ինտելեկտը նաեւ պետք է փորձել զարգացնել հենց թիմում, թե ինչպես բաժնի ղեկավարները, այլև հենց թիմի յուրաքանչյուր անդամ առանձին վերցրած։ Մենք կորպորատիվ գրադարան ունենք, որտեղից բոլորս օգտվում ենք, ու հիմա այդ ուզում եմ ասել ինտելեկտ անպայման ձեռք բերեմ, համալրեմ գրադարանը եւ ուղղորդեմ, որպեսզի նաեւ կարդան այդ գիրքը, դա բոլորին կլինի օգտակար։ Աշխատանքի արդյունավետության հետ կապված, որ քիչ առաջ նշեցի, երջանկությունը առանձին վերցրած որպես էմոցիա կարող է շուտ սպառվի, պետք է նաեւ ագրեսիան դրայվի։ Անցած տարի մատ գիրքը արտացի, կոչվում էր Պատոկ, Չիխայ, Միքսեն Չիխայ, շատ հետաքրքիր գիրքը, եթե չես կարդացեք, արդա։ Այնտեղ ինչ ասում, նկարագրում է այդ Պատոկվեի հոսքային իրավիճակ, որ առաջանում է մարդու մոտ, մի քանի գործումներից վերցրած, եթե պարզ բառերով, որպեսզի աշխատող մտնի այդ Պատոկային իրադրության մեջ, որտեղ ինքը մաքսիմալ էֆեկտիվը կարող շատ երկար աշխատի եւ շատ արդյունավետ։ Ինքը պիտի կատարի այնպիսի աշխատանք, որը պահանջում է միջինից բարձր ունակություններ, ինք ունի այդ ունակությունները, այդ առաջադրանքը չափազանց բարձ չի, որ լինի անիրականանալի, բայց եւ չափազանց հեշտ չի, այսինքն մի հատ որոշակի միջին մակարդակ կա առաջադրանքների եւ աշխատանքի, որը ստիպում է իրան իր բոլոր ունակությունները գործի դնել, եւ այդ ժամանակ ինքը մաքսիմալ մոտիվացված, այսինքն եթե շատ հեշտ աշխատանք անում, չի կարող ինքան կնի այդ պատուկեն իրավիճակի մեջ եւ չի կարող շատ մեծ բավարարվածություն ստանա, եթե շատ քիչ ջանք է իրանից խլում։ Այսինքն չէ պետք է չափազանց բարդ լինի, որ լինի անիրականանալի։ Այդ օպտիմալ պատուկը ստացվում է այդ արանքում, շատ հետաքրքիր գիրք եւ շատ հետաքրքիր մոտեցում է, ինձ շատ դուր եկավ։ Այդ լեհ գրողը կարծեմ, բայց այն հիշում եմ Միխայ, Չիքսենտ Միխայ Պատոկ, եւ նկարագրում այդ քո ասածը, որ ուղղակի երջանկությունով չես կարող աշխատանքից մաքսիմալ մեծ էֆեկտ ստանաս, պիտի այդ լինի այդ համադրությունը, ունակությունների օգտագործման եւ առաջադրանքի որոշակի բարդության, որպես ինքը աշխատողը հաջույք ստանա, երջանկություն ստանա իր կատարած աշխատանքից։ Ի վերջո մի քիչ առաջ մենք խոսում ենք, որ չկան վատ աշխատողներ, կան ոչ համապատասխան հաստիկներ, էմոցիաների դեպքում կարծես նույնն է, չկան լավ վատ էմոցիաներ, կան էմոցիան, իսկապես բոլոր էմոցիաները նույն աշխատանքային տարբեր իրադարձությունների իրավիճակների ժամանակ կարող է օգտակար լինել։ Օրինակ, եթե ղեկավարը ուզում է կրեատիվ գաղափարներ եւ այդ ժամանակ իր թիմը շատ խուր տրամադրության մեջ է, բնական է դա չի ստացվի եւ հակառակը, բայց կարելի է նաեւ ճիշտ ուղղորդել։ Այս տեսանկյունից եւս կարեւոր է, որ ղեկավարը զգա դա։ Համաձայն եմ, այդ էմոցիոնալ ինտելեկտից մի հատ կոմպոնենտ հիշեցի, կարծում եմ կհաստատես, որ շատ կարևոր է, որ երբ որ մարդ ինքն իր մեջ գիտակցում է, թե իրական ինչ էմոցիա է իր մոտ, թվում է, թե էմոցիաները մենք պարզ գիտենք, չէ՞, ջղայնություն, զարմանք, ուրախություն եւ այլն, բայց շատ կարևոր է հստակ իմանալ, որ էմոցիան է մեր բազիսային էմոցիան այդ պահին, եւ ինչ էմոցիայի տակ ենք թե մենք այսրեվ որոշակի որոշում թե քալ, եւ թե դիմացին աշխատողը որոշակի քալ կատարելուց, թե լավ թե դրական ինչ էմոցիայից է ելել, այսինքն էմոցիոնալ ինտելեկտի մեջ իրական էմոցիաները անկալելը կարևոր է, որպեսզի համաժեք եւ ճիշտ որոշում կայացնես եւ ճիշտ պատասխան տաս դիմացինի քալին։ Այո, այդ էմոցիոնալ ինտելեկտի զարգացումը իմ համար հենց սկսվում է այդ հարցից, ինչ եմ ես զգում յուրաքանչյուր պահի, եթե կարողանում ենք այդ հարցը ամեն անգամ մեզ տալ, այսպես ասած լայվ վիճակով հասկանալ, հետևել, թե մենք ինչ ենք զգում, կարող ենք նաև ներգործել, կարող ենք նաև այդ էմոցիան ճիշտ ուղղորդել։ Այդ դեպքում ամենատհաճ էմոցիան նույնիսկ կարելի է օգուտ բերի եւ աշխատանքին եւ թիմին, ինչի՞ չէ։ Դավիթ ջան, ոնց հասկանում եմ, դուք բավական շատ ուսումնասիրում եք տարբեր ուղղությունների, տարբեր ընկերությունների համաշխարային, այսպես ասած, տենդենսներին եք հետևում, ինչպիսին է ձեր մոդելը, այսպես ասած, որ դուք անձամբ կիրառում եք։ Ունեք որոշակի գաղտնիքներ այդ մասով։ Մոդել ասվածը, տեսեք, բիզնեսին հա տարբեր կոմպոնենտներից է բաղկացած, ինչպես մարքեթինգ, վաճառք, ապրանքի իրագործում, ապրանքի ստացում կամ մատակարարում։ Մոդելները շատ են, այդ ամենակարևորը, որը ամնասկզբում նշեցի, դա բիզնեսի նայել այդ 3P-երի մոդելով, People, Process, Product, այսինքն
եւ այդ կա մոդելը կապված ինչա դուրագալի արևելյան ու դա հիմնականում համարում են Toyota production մոդելի մաս կայձենը որ ինչ ասում որ ասում է փոքրիկ հայլերով բայց անընդհատ բարելավում բոլոր ուղություններով հիմա երբ որ մենք նայում ենք Tekus 3P-ի մոդելի մեջ people process product նա պետք է յուրաքանչյուր օր փորձել ինչ-որ մի բան բարելավել յուրաքանչյուր օր որ ես գնում եմ նայում եմ ինչ կարելի է բարելավել ցանկացած կողությամբ լինի դա մարքեթինգը թե վաճառքը թե product-ը անընդհատ պետք է փորձել բարելավել եւ այդտեղ ես թե գործի բերումով թե լինելով մանթաշվմիությունում շատ ավե գործարանների հետ եմ շփվում մեր հայկական իրականության մեջ ցավոք սրտի երբեմն հանդիպում են ընկերություններ, եթե չասեմ շատ հաճախ, որոնք ունեն որոշակի կայացած ստատուս եւ այդտեղ փորձում են մնալ, չեն փորձում առաջ շարժվել, մտածելով որ կարող են այդտեղ մնալ, բայց իրականության մեջ չկա ստատիկ վիճակ։ Դու կամ աշխատում ես քեզ վրա, քո թիմի վրա, քո պրոդուկտի վրա եւ առաջ ես գնում կամ հետ ես գնում, որովհետեւ եթե դու քայլ չես անում, քո մրցակիցներն են քայլանում եւ քեզ անցնում են։ Այսինքն չես կարող ասել ինչ-որ մի իրավիճակի եւ ասել դե օքեյ, այսքան ինչքան որ ունենք նորմալ է, ես մեր շուկայի մասնաճյուղով մնանք, որովհետեւ բիզնեսը շատ դինամիկ է, մանավանդ այսօրվա տեխնոլոգիաների դարում եւ այսօրվա արագ փոփոխվող իրականության դարում շատ դինամիկ է, պետք է անընդհատ փորձել գնալ առաջ եւ այդ առումով ինձ շատ հոգեհարազատ է այդ կայձեն մոդելը, որ անընդհատ պետք է բարելավենք ու թիմին էլ միշտ նույնն եմ ասում, անընդհատ թեկուս փոքրիկ մի հատ կալ պետք է անընդհատ փորձենք բարելավենք, ամեն մի քայլով առաջ գնանք եւ այդտեղ բարելավելու տեսանկյունից նաեւ զուգահեռ տանելով թիմի մոտիվացիայի հետ շատ կարևոր է լսել թիմին, լինել մաքսիմալ բաց։ Իմ դուրը միշտ բաց է, ցանկացած թիմակից, անկախ լեվելից, կարա մեր մաքրին գա դուրը ստեցի, ասի Դավիթ ջան, մի հատ առաջարկ ունեմ։ Ազատեք, առանց նախորդ հերթագրվելու ժամադրվելու, ասում համեցեք։ Եվ ապայման լսում եմ առաջարկը, եւ ոնց որ առաջարկներ կարելի մի քանի մասի բաժնել, միանգամից կիրառում ենք, քննարկում ենք կամ միանշանակ չէ։ Նույնիսկ եթե առաջարկը միանշանակ չէ, ես չեմ ասում միանշանակ չէ, փորձում ենք հարց պատասխանով գանք են մտայնությանը, որ ինքը գա ասի, հա ոնց որ թե չէ, գնամ մի քիչ եմ մտածեմ, այսինքն միշտ պետք է հավաքագրել եւ խթանել թիմից հավաքել առաջարկները, շատ անգամ ղեկավարը ինքը նստած իր կաբինետում չի տեսնում այն ամենը, ինչ որ կատարվում է առաջնագծում բիզնեսի, եւ շատ կարևոր է բոլորից լսել եւ բաց լինել լսելուն եւ իրագործել, եւ եթե իզ դա նշանակում է լսել եւ լավ իրագործել, եւ եթե չես իրագործում առաջարկողը պիտի հստակ իմանա հիմնավորումը խիչ է, կարող է թանկ է, կարող է դեռ շուտ է, կարող է մեկը լուծում ունեք, շատ կարևոր է այդ առումով, դա նաև մոտիվացնում է, եթե 1-2 անգամ աշխատողը գալիս է որոշակի բան առաջարկում, դու բանի տեղ չես դնում, երրորդ անգամ էլ չի գա առաջարկելու, յուրաքանչյուր առաջարկ պետք է խթանել եւ պետք է ընթացք տալ, եթե կիրառել եք իրարել, մենք շատ բազմաթիվ բաներ որոնք որ մենք բարելավում ենք, դա հենց թիմից է գալի, որովհետեւ իրանք են ավելի շատ շփվում հաճախորդի հետ, քան ասա ես։ Իրանք գալի ասում են, այգե գոնե կես բան անենք։ Ասեմ, օքեյ, հոյակապը։ Դա կարող լինի ամենափոքր բան։ Օրինակ, կոնֆերանս սրաների մոտ տեղադրենք հեռախոսի լիցքավորիչ տեղադրենք, որտեղ շատերն են հարցնում, գալի մեզ մոտից են վերցում էր հեռախոսի զարդեշնիկը։ Հոյակապը կտանք, առանք դրեցինք, հիմա հաճախորդները կարող են գալ կոնֆերանսերի մոտ, մի հատ լիցքավորիչ ունենք, դու էլ մեզ մոտ արել ես կիմանաս։ Այսքան սկսած ամենափոքրից վերջացրած ամենամեծով ինչ պետք է լսել, դա եւ բիզնես մոդելի մասը կազմում անընդհատ բարելավելը եւ նաեւ շատ դրական ազդում թիմի մոտիվացիայի վրա։ Հա, ես իրականում եթե լսում ենք այն, ինչ որ դուք ներկայացնում եք ու տեսնում ենք նաեւ դա իրականում սպասարկման ոլորտում, ես որպես ձեր հաճախորդը նաեւ կարող եմ փաստել, որ իսկապես միանշանակ հետազոտությունը կա, իրականում շատ-շատ ուրախ եմ, որ մեր երկրում կամաց-կամաց շատ կարևոր բաների ուշադրություն դարձում է եւ կառավարման մոդելը եւ տարբեր համաշխարային միտումներ, տենդենսներ այստեղ սկսում են օգտագործվել։ Կան ընկերություններ, որոնք դուք հետևում եք, որոնք ձեզ համար այսպես ասած օրինակ են, թեկուզ համաշխարային ճանաչում ունեցող, որտեղից փորձում եք որոշակի մոտեցումներ վերցնել։ Իրականում կան 1-2 ընկերություն, բայց իրանց անունները չեմ ուզենա ասել։ Իրականում յուրաքանչյուրը իր իդեպետելա շատ կարևոր մի քանի կոմպոնենտ վերցնել բարելավելու,
Նախ պետք է բիզնեսը ինքը իր հետ համատվին երեկվա եւ բարելավի, ոնց որ քիչ առաջ խոսում էինք, պետք է անընդհատ նայել տեղի շուկայի մրցակիցներ, ովքեր են հայաստանյան շուկայում, որովհետեւ կան գործիքակազմեր, կան քայլեր, որոնք մենք մրցակիցներից նայել ենք, ասել ենք, այս շատ լավ է, մենք էլ ենք ներդրել։ Եվ շատ ավելի կարևոր է նաև նայել դրսում, ընդ որում դրսում ես փորձում եմ նաև եւ ասենք անգլիական շուկան, բայց ասեմ, որ իմ սուբյեկտիվ կարծիքով շատ բիզնեսների տեսանկյունից SNG երկրները մեզ ավելի մոտիկ են, որովհետեւ մենթալիտետային տարբերությունը հայկական շուկայի եւ հայկական եւ անգլիականի կամ ամերիկյանի մի փոքր ավելի մեծ են, քան թե հայկականի եւ օրինակ ռուսական շուկայի, եւ նա է պետք հետեւել եւ նա, բայց որոշակի առումով որոշակի գործիքներ ավելի պրակտիկա վերցնել ռուսական շուկայից, քան թե անգլիականից կամ ամերիկանից, որտեղ մենթալիտետները եւ շուկաները բավականին տարբեր են, այսինքն տարբերությունը շատ ավելի մեծ է, կան որոշակի մոտեցումներ, որը պետք է վերցնել, բայց եւ սուբյեկտիվ կարծիքով որոշակի բաներ ավելի պրակտիկ են SNG երկրներին նայելով, այսինքն գտնելով քո ոլորտի առաջատարը SNG երկրներից, որպես մեկը, նույն թեկուզ Ռուսաստանում։ Շատ լավ։ Իսկ կան կոնկրետ որոշակի մոտեցումներ, որոնք դուք կառաջարկեք կամ որպես, չգիտեմ, գործարարների հետ հաճախ շփվող, փորձառություն ունեցող, ինչին կարելի է ուշադրություն դարձնել, հատկապես եթե խոսում ենք մոտիվացիայի մասին, երիտասարդ ղեկավարը։ Մոտիվացիայի մասին ոնց որ ամենասկզբում խոսեցինք, երբ որ նայում ես երջանկության տեսանկյունից, մոտիվացիա լավագույն հիմքը դա, երբ որ դու փորձում ես անես այնպես, որ քո աշխատողը քո թիմը երջանիկ են։ Եվ ամենակարևորը, այսինքն գիտեք, կարծում եմ շատ դեպքերում ավելի կարևոր է մտայնությունը, քան ասե կոնկրետ գործիքակազմը։ Լոնդոնում երբ որ ուսանում ենք, մեզ սովորեցնում են բազմաթիվ գործիքներ, գործիքակազմեր, բայց ամենակարևորը, որ կարծում եմ այնտեղից ստացա, դա մտայնությունն է, այսինքն դու ինչ մտկով ես փորձում մոտենաս, երբ որ դու վերցնում ես այդ գործարար մտածելակերպը, արդեն թե գործիքներն են հեշտ կիրառելի, թե խնդիրներն են հեշտ լուծելի։ Այդտեղից, եթե որպես խորհուրդ ասեմ կամ մոտեցում, ամենառաջինը նայել է տեսանկյունից, որ անես այնպես, որպեսզի բոլոր շահառուները լինեն երջանիկ, շահառուների մեջ մտնում են թե թիմը, թե հաճախորդը, թե ղեկավարը եւ թե ներդրողները, եթե այդպեսի կան, այնպես որ մոտեցումը, եթե նայենք ավելի վերևից, նայել այդ մտայնությամբ, գործիքակազմերը բավականաչափ շատ են, բազմաթիվ են, ընդուպ մինչև նույն այդ իմ ասած 3P-երի մոդելում կարևոր է, որպեսզի յուրաքանչյուր աշխատող իմանա իր KPI-ները, ինչից է կախված իր արդյունավետությունը, եւ նաեւ իր աշխատավարձը կապված լինի իր KPI-ի հետ, ինքը որքան լավ է կատարում իր գործը, պետք է այդքան ավելի շատ ստանա, եւ դա պետք է անկալելի լինել։ Օրինակ, մենք երբ որ նոր այն կոնֆերանսների ոլորտ կոնֆերանսների մեր սեգմենտում ներդնում KPI-ները NPS-ի մասով, Net Promoter Score-ի մասով, մենք դա ոչ թե ուղղակի ներդնում ենք, այլ ես թիմին բացատրում եմ, թե ինչ է Net Promoter Score-ը, ինչ գնահատական ենք մենք ձգտում, ինչ է նշանակում 9-10, ինչ է նշանակում 7-8, որպես իրանք էլ ընկալեն, երբեմն որոշումները փորձում ենք կայացվել վերևից ներքև, հստակ ուղղորդելով, եւ որոշել ենք այսպես պիտի անենք։ Բայց երբ որ դու չես քննարկում թիմի հետ, իրանք կարող է էլի անեն, բայց ամոքսությամբ, եթե չեն ընկալում, այսինքն իրանք չեն դառնում դրա կորողը, եւ ներդնելն ավելի դժվար, եւ ներդրումից արդյունավետությունը ավելի քիչ, կարևորը որպեսզի իրանք էլ ընկալեն ինչի համար արվում եւ ինչ մոդելով են գնում, դրա համար է ուղղակի փոքրիկ օրինակ բերեցի, որ հստակ ոսում ենք ինչ է NPS score-ը, ինչ է satisfaction score-ը, ինչ է նաեւ ունենք ոնց է կոչվում junk score, թե ինչքան junk-ա տապում հաճախորդը մեր product-ից օգտվելու համար, այսինքն պետք է փորձել նաև թիմի հետ խոսալով միշտ իրեն բացատրել, թե ինչ է ներդրվում, որպեսզի նախ ներդրվի եւ նաև ներդրվելուց արդյունավետ լինի։
Որպես այդպիսին, եթե փորձենք ամփոփել, նաև կհասկանանք, որ հիմնականում այն տեսությունները, որ գրքերում, այսպես ասած, մեզ առաջարկում են մասնագետները, այն է, որ մոտիվացիան հիմնականում կարելի է բաժանել երկու բաղադրիչի՝ գործընթացային, այդ պրոցեսուալ մասը, և երկրորդը բովանդակայինն է, հիմնական մոտիվացիոնը, անձնային որակները։ Ձեր նշածներով կարծես թե դա ամբողջովին ծածկում է, այսպես ասած։ Այո, մոտիվացիան ինքը մի գործիք չի, մի մոտիվացիա չի, դա գործիակազմի և մոտեցումների ամբողջականություն է, եթե կարելի էսպես ասել։ Ուղղակի կան պայմաններ, որոնց չլինելը արդեն նպաստում է, որ աշխատանքից բավարարվածություն չլինի, մոտիվացիա չլինի, որոշակի գործողություններ անել, իսկ կան գործոններ, որ արդեն ուղղակի մարդուն ստիպում են, որ էլ ավելին անի, բացի սեփական պոտենցիալ, այսինքն մաքսիմում ջանքեր գործադրի։ Ինչու ոչ։ Համաձայն։ Շատ լավ, շնորհակալ եմ Դավիթ ջան, շատ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։